Սիրելիներ, այսօր Սուրբ երկու կույսերի տոնն է, Սուրբ Վասիլուհի և Ուլիանը։ Ընդհանրապես երկուսի անունով էլ բազմաթիվ տոներ են հիշվում, և լատինական և հունական օրացույցների մեջ։ Եվ հաճախ շփոթությունների տեր է գտնում անունները։ Մեր տոնացույցներում շատ չեն, ամեն դեպքում երբ նայում ենք Շնորհ Պատրիարքի համաքրիստոնեական սրբել գիրքը, որտեղ փորձ է արել ամեն դեպքում տեսակ քննական կերպով մոտենալ և հասկանալ, որ անունը կրող սուրբը, որ արևմտյան սուրբ կերպ պետք է նույնացնել, ամեն դեպքում անգամ Ուլիանի անվամբ երկու սուրբ կա։ Վասիլիու անվամբ հունական, լատինական տոնացույցներում մի քանիսը կան, հայկականում մեկն է, բայց ես շատ մանրամասն չեմ պատմի, բայց երկու բառով ուղղակի ասեմ իրենց կենսագրական, վարքագրական, վկայաբանական անգեղեցիկ կապը, որը մեզ այսօր 2000 տարվա, 1700 տարվա հեռվից իրենց հիշատակը տոնելուն են անում։ Վասիլուհին նահատակվել է 311 թվականը, Նեոթ Ուլիանը, Վասիլուհին 309 թվականը։ Երկուսն էլ այդ Դիոկլետիանոսի հալածանքի և քրիստոնեության նկատմամբ մերժման, իբրև կենդանի վկա, Քրիստոսի սերը վկա մինչև մահ հավատարմությամբ պահելու կենդանի օրինակ։ Հայտնի է, որ Սուրբ Վասիլուհի կույսը ինքը երբ բազմաթիվ չարչարանքների է մատնվել, ասում են, որ այդ բոլոր չարչարանքներից ողջ անդամ դուրս եկա, անգամ կրակի մեջ նետում են և մարդին ոչինչ չի եղել։ Եվ սա պատճառ եղել նաև որպես իրենց միջավայրի շատ մարդիկ նահատակություն ունեն։ Հավատան Քրիստոսին, ճանաչեն, ընդունեն և պատրաստ լինեն նահատակվելու։ Եվ իրենցից Վասիլուհին իր բնական, արդեն երբ այդ ամենից մի տեսակ զերծ անվտանգ է դուրս եկել, անվնաս է դուրս եկել առանց։ Մի տեսակ առիթ է եղել, որպեսզի, չգիտեմ, երևս Աստծո կողմից նախախնամականը, որ այսօրվա երկու կույսերից մեկը իր կյանքը ապրել է և ոնց որ նահատակության վիճակի մեջ չի մահացել, իսկ մյուսը Ուլիանեն իր նահատակության մասին շատ ավելի մանրամասն պատմություն կա, թե ինչպես երբ իրեն ուզում են զանազան տանջանքների, զանազան այդ տառապանքների միջոցով նահանջել տան քրիստոնեությունից, վկայությունն է անում, հետաքրքիր է այն, որ ինքը արդեն մինչև այդ մատնությունը, որ ինքը քրիստոնյա է իրեն տանջելը, որոշել է, որ պիտի չամուսնանա և Քրիստոսի նվիրվի, Քրիստոսի սիրուն նվիրվի։ Եվ երբ Հեթանոս մեծահարուստ երիտասարդներից մեկը իր ձեռքը մերժում է, երբ պատճառը հասկացվում է, բարձրաձայնում է և հասնում է մինչև դատավոր, մինչև ուսակալ, վերջ արդեն մեծ աղմուկ է բարձրանում, որը պատճառ է դառնում, որպեսզի ինքը քրիստոնեական այդ հալածանքը քարոզող, բարձրաձայնող հրովարտակի համաձայն ինքը իրս տանջվի և ստիպեն, որպեսզի հրաժարվի կամ մահանա։ Եվ հետաքրքիր է, որ իրեն բազմաթիվ կերպերով փորձում են հետ կանգնեցնել։ Եվ այդ փորձությունների մեջ առանձնակի կա այն, ինչ որ Պողոս Արաքյալն է զգուշացնում, ասելով զգույշ եղեք, որ անգամ Սատանան կարող է բարու հեշտակի, լուսավոր հեշտակի կերպարանքով գալ։ Եվ չարը գալիս և ասում է, որ Աստծո կամքը չէ, որ ինքը չարչարվի, տառապի, որ ճիշտ է, որ կայսերը հրամանին ենթարկվի և այդ պահին ամուսնանա այս բանի հետ և հրաժարվի։ Եվ ինքը ճանաչում այդ հեշտակի կերպարանքի մեջ դևին և հալածում։ Եվ ասում է, իր այդ փորձությունների, հալածանքների ժամանակ ևս շատ մարդիկ տեսնում են սա, հավատում են այն Աստծուն, որ ինքն է հավատում, որ վկայում է և նահատակություն են ընդունում, և երբ իրեն որևէ այլ կերպ էլի կարծեմ կրակի մեջ են իրեն նետում, տեսնում են անվնաս դուրս եկավ և դա է պատճառը, որ տեսնողները, ովքեր գալիս էին թամաշայի գուցե շատերը են գլադիատորական մարտերի պես գալիս էին մարդկային կյանքը տեսնելու, թե ինչպես է ավարտվում։ Շատերը չգիտեմ գուցե կարեկցանքից վերջո 19 տարեկան կույս աղջիկ, գեղեցիկ աղջիկ, որը որոշել է չամուսնանալ իր անձը նվիրել Աստծուն,
Եվ իրենցից շատերը տեսնելով այս աղջիկա այսպես անկոտրում կամքը, չերերացող հավատքը եւ հատկապես իր նահատակության այս դրվագների մեջ տեսնելով թե ինչպես Աստված զանազան փորձություններից կանելով իրեն ազատում, իրենք եւս հենց այդ պահին խոստովանում են այն ասում, որ ինքն է հավատում եւ նահատակություն ունի։ Այդ բոլորի ավարտին նոր իրեն գլխատմամբ մահապատժի են։ Սա այն երկու կույսերի կարճ վարքագրական այսպես ակնարկն է, ինչքան որ այս սրտի այս կարճ ժամանակից ուզենայի խոսել, ընդհանուր որ մենք իմանանք ում տոնն ենք նշում, ում հիշատակն ենք նշում եւ ում մենք բարեխոս որպես այդպեսին ընդունում այնքանով, որ այս երկու սուրբերի վարքագրությունն է, վկայաբանությունն է, որ մեզ բոլորիս այսօր կանգնեցնում է իրենց հիշատակի առաջ խոնարհվելու եւ ասելու, արդյոք մենք ինչքանով կարող ենք նմանվել իրենց հավատքին, իրենց մանկական մատաղ տարիքի, ավելի երիտասարդական տարիքի մեջ, տեսնելով այն զորությունը, ինչ որ հաճախ մեծերի հասուն հոգեվոր մարդկանց մեջ չենք տեսնում։ Եվ դրա համար երկերկոցից ընտրված այս հատվածով է սկսվում այսօրվա սուրբ գրային ընթերցումները։ Փախիր իմ սիրեցյալ այցոմի պես կամ եղնիկների որդերի նման, որ լինում են խմբկաբեր լեռների վրա։ Ընթերցում եմ Հոսեի մարգարեությունից։ Ես սով կդառնամ Իսրայելի համար, նա կծաղկի ինչպես Շուշան, եւ իր արմատները կտարածի ինչպես Լիբանոսը, կընդարձակվեն նրա ճյուղերը։ Նա կդառնա ինչպես պտղարից ձիթենի եւ նրա հոտը կբուրի ինչպես կնդրուխի բույր։ Կդառնան եւ կնստեն նրա հարկի տակ, կապրեն եւ ապահով կլինեն ցորենով։ Նա կբողբոջի ինչպես որդատունք։ Այս կույսերի օրինակով նաեւ մենք այսօր հենց երգում ենք Սուրբ Հռիփսիմյանց կույսերի նվիրված շարակը։ Բայց իհարկե այս բոլոր կույսերը նաեւ Աստվածամոր օրինակն են այնքանով, որ Աստվածամորն են հետևում։ Եվ իրենք էլ իրովի դառնում են Աստծո Սուրբ Հոգու տաճար եւ բնակարան։ Եվ դրա համար իրենց կերպարների մեջ ընդհանուր իմաստով հենց Աստվածամոր կերպարի մեջ ոչ միայն Քրիստոսի մեր Աստծո մոր խտացված կերպարն, այլ նաեւ Սուրբ եկեղեցու կերպարը։ Դրա համար ասում են, նրանց ճյուղերը այսպես գնան, կտարածվեն եւ դրա հովանուտակ շատերը կգնան։ Այնպես ինչպես Քրիստոսի եկեղեցին տարածվեց ամբողջ աշխարհում մեկ, եւ շատերը եկան նրա հովի տակ, կարողացան հանգիստ գտնել եւ շատերը կարողացան նրա պտուղներից ճաշակվելով զորանալ։ Ընթերցում եմ Պողոս առաքյալի կողմից Կորինթացիներին ուղղված 2-րդ նամակից։ Ինչ նմանություն ունի Աստծո տաճարը մերյանների հետ։ Արդար եւ կենդանի Աստծո տաճար եք դուք, ինչպես ասաց Աստված։ Պիտի բնակվեմ նրանց մեջ ու պիտի ընթանամ նրանց միջով։ Նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Դրա համար դուրս եկեք նրանց միջից եւ հեռու մնացեք, ասում է Տերը։ Եվ մի դիպեք պիղծ բաներին։ Եվ ես պիտի ընդունեմ ձեզ, եւ ես պիտի լինեմ ձեզ համար հայր, եւ դուք պիտի լինեք ինձ համար որդիներ եւ դուստրեր, ասում է ամենակալ Տերը։ Սիրելիներ, եւ որովհետեւ այս խոստումն ունենք, մաքրենք մենք, մեզ մարմնի եւ հոգու ամեն փոխությունից, կատարյալ դարձնենք սրբությունը Աստծո երկրով։ Ուրեմն այս հատվածը հաճախ մեջ բերում են, երբ փորձ ենք անում մարդկանց Քրիստոսի եւ ընդհանրապես հոգեվոր կյանքի հետևորդ լինելու եւ սրբության կանչ իրենց մեջ զգալու համար։ Ես սրբվելու, մաքուր ապրելու համար կարեւոր է որ մարդը նախ եւ առաջ զատվի այն միջավայրից, ինչը որ իրեն մղում է շարունակելու այն վատ, սխալ, ասում ոչ հաճելի կենցաղը, որի մեջ էր ինքը։ Այնպես ինչպես տեսնում ենք, որ Աբրահամին Աստված կոչ արեց, որպեսզի դուրս գա, չէ, ելավ, ասում է Պողոս առաքյալը, գնաց ու չգիտեր ուր էր գնում, բայց վստահեց Աստծուն։ Այդ կերպ էլ չէր կարող մնալ ինքը այն կռապաշտական միջավայրում, որտեղ լուսնին, աստղերին, քարերին էին պաշտում եւ ինքը դրա մեջ փորձել առողջ պահել հոգին։ Նույն կերպ Եգիպտոսից դուրս եկավ Իսրայելի ժողովուրդը։ Չէր կարող ինքը Եգիպտոսում մնալով Աստծո պաշտոմանքի մեջ մաքուր լինել, որտեղ պիտի այսպես թե այնպես այդ ուրիշ ազգերի հավատքային չափանիշներից վարակվել այնքանով, որ եգիպտացիներն ավելի հին էին, քան իրենք։ Եվ մենք տեսնում ենք անգամ, որ Աստված իրենց համար առանձին երկիր նախատեսելով հանդերձ,
Եվ առանձին այսպես իրենց առաջնորդեց, իրենք տեսան, վկայվեց, որ իրոք ես Աստված իրենց մասին հոգ է տանում։ Ես սկսեցին սերնդեսերունդ անգամ պատվերն ունենալով խոսել, պատմել, տարածել, հռչակել, բայց միևնույն է, նայեք, իրենց տարածքն է, ուրիշը չկա, կողքից ուրիշ ազգերի շփման։ Կրկին սկսում են դավաճանել։ Այն Աստծուն, որ իրենց նման մեծ զորավոր բան արել, ոչ մի ազգի sense այսպես չի արել, բայց իրենք կողքի հարևան հեթանոս ազգերից կրկին սովորութային, կենցաղային, կռապաշտական բաներ են որդեգրում։ Էլ ուր մնաց, եթե մարդը չմնար ամբողջությամբ այդ ժողովրդի մեջ։ Այս կերպ էլ մենք տեսնում ենք, որ Քրիստոսի եկեղեցու կյանքը չի կարող երկու տիրոջ ծառայելու կյանք լինել։ Քրիստոսի խոսքն է ուղղակի, այո, չեք կարող երկուսին էլ մեծարել, չեք կարող երկուսին էլ պատվել, սիրել, չի ստացվի։ Եվ հետևաբար առաջին կարևոր պայմանը քրիստոնյայի համար զատվելն է։ Ոչ թե իրեն վեր դասել, ես ձեզ հետ գործ չունեմն է, այլ չէ, հոգևոր, հոգեբանորեն նաև քեզ զատել է տալիս։ Այնպես ինչպես տեսնում ենք, որ Սամուել մարգարեի մայրը Աննան խնջույքի մեջ անգամ մտքով զատված էր։ Այն այդ խնջույքի մեջ, բայց մտքով Աստծո հետ էր եւ այդ խնջույքի ուրախության, ձեռքության, այդ վիճակից հարբեցության ոչինչ իր մեջ չուներ։ Եվ խնջույքից հետո ինքը արթուն մտքով, պատրաստ հոգով էր Աստծուն աղոթք անում։ Եթե մեկ այդ խնջույքի մեջ կիսահարբած լինի, չի գնա Աստծուն աղոթք անելու։ Եվ Աստված էլ գումարած իր աղոթքը չի լսի, եթե անգամ ինքը համարձակվի։ Հետևաբար սա ոչ թե ֆիզիկական իմաստով վերև դասելու համարելու զատվել է, այլ ոչ։ Անգամ սիրո մեջ ասել են, որ ոնց է, ասում, ես մի պահ առանձնանամ, միայնանամ, չգուս դա մտքով լինի։ Քրիստոսի վերջո աղոթքի համար հենց այս կոչն է անում։ Մտիր քո սենյակը, փակիր քո մտքի դռները եւ ծածուկ աղոթիր։ Ոչ ի ցույց։ Եվ որովհետեւ այդ դեպքում շեղող քիչ կլինի։ Եվ դու քո միտքը Աստծուն ամբողջությամբ կտաս։ Կբացվես Աստծո առաջ։ Եվ սրա համար ասում, նայեք, դուրս եկեք նրանց միջից եւ հեռու մնացեք եւ մի դիպեք պիղծ բաների։ Այն բաների, որոնք պղծում են ձեզ, ոչ միայն իրենք են պիղծ, այլ ձեր դիպչելուց էլ պիղծ են։ Այն մարդիկ, ովքեր իրենց կյանքը նվիրել են Աստծուն, իրենց կյանքով ամբողջությամբ ցույց են տալիս, թե ինչպես կարելի է զատվել։ Լինելով այդ աշխարհի մեջ, այդ աշխարհին չլինել։ Նայեք, իրենք այս աշխարհի մեջ են ապրում, բայց իրենց համարում են Քրիստոսի հարցներ։ Այնպես ինչպես Աստվածամայրը տաճարին նվիրվել էր եւ այնտեղ էր ապրում, մինչեւ որ եկավ այն տարիքը, երբ Իսրայելի ծերերը, քահանայապետը, մյուսները որոշում էին, որ արդեն այս աղջկան պիտի նշանեն։ Լավ, եւ տաճարում բոլորը չէր, բոլոր իսրայելացի աղջիկները չէին, այլ ընծայվում էին հատուկ եւ իրենց կյանքը մաքուր էին ապրում։ Սա ուխտավորություն էր, դեռ չծնված անգամ մանուկին խոստանալ Աստծո ծառայությունը։ Եվ մենք տեսնում ենք հատկապես իսրայելացիների մոտ հին ավանդությամբ շատ էր այսպես, որ մանուկ տարիքից էին նվիրում։ Եվ դեռ երբ զավակ չէր ծնվել, երբ ասենք անգամ մարդը զավակ էր չունի, ասում է, եթե դու ինձ զավակ տաս Տեր, ես քեզ կնվիրեմ։ Ես միայն մի դրվագ եմ հիշում հետաքրքիր, որ կուզենայի այս պահին ձեզ մեջ բերել, հայոց պատմության մեջ եղած մի հետաքրքիր այսպեսի գեղեցիկ նաև կարծում եմ ուսանելի բան կա, Աստծուն խոստում տալ եւ անպայման կատարել։ Բոլորի ծանոթ է մի լավ հսոր հոգեվորականի անուն, որի կուզենամ վերջում ասել մի տեսակ, որպեսզի այդ պատմության հետ էլ գեղեցիկորեն կապվի։ Մի իշխանական հզոր տան մեջ, երբ մի քանի զավակներ, 1-2-ը ծնվել էին, խոստանում են, որ այս զավակը որ ծնվի, մենք պիտի նվիրենք Աստծո ծառայության։ Եվ երբ ծնվում այս մանուկը շատ գեղեցիկ է, ասում են ափսոս է, արի հաջորդին։ Եվ ասում են մանուկ անցել էր մի քիչ ծանր հիվանդած եւ այնպես որ արդեն բժիշկներն ասացին, որ անհույս է։ Թողեք թող հանգիստ մահանա։ Մայրը այդ բոլոր բաների մեջ գրկած վերցնում է տղային, վազում է եկեղեցի, ծնկում է Աստծո առաջ, ասում է Տեր, կներես, մենք խոստացել ենք սա քեզ ու մենք խնայեցինք քեզ համար։ Խոստանում ենք, որ եթե առողջանանք քոնն է, ինչպես մենք նախապես խոստացել ենք։ Եվ այդ տղան լավանում է, եւ հետագայի ամենախոշոր հոգեվորականներից մեկն է դառնում Կիլիկյան Հայաստանի, որը լսել եք, Ներսես Լամբրոնացի։ Սա իր մասն է։
Ինչի իրոք ասում են նաև գեղեցկատես, պարթևահասակ եւ ամեն բանի մեջ տաղանդավոր է։ Ամեն բանի մեջ խոսքի, դիվանագիտության, լեզուների, անգամ ճգնության, մատենագրության, ամեն բանի մեջ այդ մարդը բազմակողմանի է։ Ապրել է շատ կարճ ամեն դեպքում 42 թե 45 տարեկան, բայց իր կենցաղավարության միջից մենք տեսնում ենք ունիվերսալությունը ոգևորականի, թե ինչպես եւ մի քանի ամիս ճգնություն է արել Լեռներում եւ արքեպիսկոպոս է Սկևրայի ամբրունի այդ ամբողջ եւ այդ միջազգային բաների մեջ ինքը բացարձակ հեղինակություն է եղել եւ կարողացել է իր հեղինակությամբ հոգուտ հայ եկեղեցու, հայ պետության Կիլիկիո լուրջ, այսպես հաջողություններ գրանցել։ Եվ մահացել է քարոզի պահին, Աստծո խոսքը խոսելիս։ 42 տարեկան, որտեղ ասում են ինքը սպառել է իրեն, գիշեր, ցերեկ, ասում են բոլորի լույսը անջատված էր, ինքը դեռ ինչ-որ մատյան էր։ Մենք բազմաթիվ այդպես ունենք եւ իր վկայությունն անգամ կա, որ իմ տկար, չգիտեմ, մեղավոր ներսես Աստծո ծառայի ձեռքով է սա գրվել։ Այս ինչի պատմեցի այս դրվագի մեջ, որովհետև այս կույսերը, որ տոնում ենք այսօր, իրենց անձը նվիրել են Աստծուն։ Պատկերացրեք ինչքան ավելի վեհ է, երբ մարդը կամավորաբար իր այն ամենամանուկ մատաղ տարիքում, ամենափթթուն հասակում, երբ երիտասարդության այդ ժպտունությունն, այդ խինդուծիծաղն, այդ գունագեղությունն է, ինքը այդ ամենի մեջ Աստծուն է ուզում դա նվիրած լինել։ Սա կարևոր, հսկա ու մեծ քայլ է, գեղեցիկ, որտեղ իրոք հրեշտական նմանություն է սա։ Տեսեք, քանի գրում այսպիսի բաները պակասում են։ Չէ՞, քանի այդպես աղջիկ, որոնք ուզենան գիտեք այս աշխարհից չօգտվել եւ իրենց Աստծո համար, այս աշխարհի մեջ լինելով։ Վանքեր այդ իմաստով մի քիչ ինչ-որ չափով մարդուն այդ պարեսպապատ վիճակը, բանական կենցաղավարությունը շատ բաներով պաշտպանում է, զատված է պահում։ Բայց իրենցից շատերը լինելով աշխարհի մեջ եւ աշխարհի մեջ լինելով աշխարհն իրենց մեջ չկրելով, կարողացան իրոք դառնալ Աստվածամոր օրինակով, հետևից քայլող եւ իրենց մեջ Աստծուն կրող, Աստծո տաճար դարձող։ Եվ դրա համար Պողոս Արաքյալն ասում է ինչ նմանություն մեհյանների եւ Աստծո տաճարի մեջ։ Աստծո տաճարը Աստծո տունն է, աղոթքի տունն է, ինչպես Քրիստոս ասում է, իմ հոր տունն է։ Այդ կերպ է Աստված ասում է, նայեք, եւ ես պիտի ընդունեմ ձեզ, եթե դուք զատվեք եւ պիղծ բաների չդիպչեք։ Եվ այդ ժամանակ ես ձեզ համար հայր պիտի լինեմ, եւ դուք ինձ համար դուստրեր եւ որդիներ պիտի։ Երանել են մարդը, որ Աստծո որդի պիտի կոչվի, Աստծո դուստր պիտի կոչվի։ Այս սուրբ կույսերը Աստծո դուստրեր են։ Բարի բուն իմաստով Աստծո զավակներ են, այնքանով որ իրենց մեջ Աստծո սուրբ ոգին կրելով նահատակությունն են հանձնարարել, բայց չեն հրաժարվել այն Քրիստոսին, որին սիրել են իրենց ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով եւ ամբողջ զորությամբ։ Երանել են մարդը, որ կարող է սա։ Եվ այդ բովար կոչ է մեզ համար սիրել Աստծուն, գոնե իրենց օրինակից ավելի ազդվելով եւ կարողանալ նախ եւ առաջ, նայեք, ասում է այս խոստումն ունենք, Տեր, ժողովուրդ, ասում է սիրելիներ, մենք այս խոստումն ունենք։ Ուրեմն այդ խոստումը թող մեզ ուշ տա, որպեսզի մաքրենք մեզ մարմնի եւ հոգու ամեն պղծությունից։ Իսկ մեզ կոչ է դառնում սա այս հատվածը, այս կույսերի վարքագրությունը, այս կույսերի հիշատակը, որ մենք մեր կենցաղավարության մեջ մաքուր ենք ավելի։ Մարդկանց այդ շփման մեջ, մեր մտքում, մեր խոսքի, մեր հայացքի մեջ, միջավայրի մեջ, որտեղ որ ենք։ Մենք ասում ենք մաքրենք մեր պղծություններից, եւ հոգու, եւ մարմնի։ Եվ կատարյալ դարձնենք սրբությունը Աստծո երկյուղով։ Այդ կարող ենք անել, եթե ներսնում ես Աստծո երկյուղը։ Դրա համար ասում եմ, իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է։ Մենք իմաստնանում ենք եւ անընդհատ Տիրոջ երկյուղը մեր մեջ կա, որ չվիրավորենք։ Աստծո մեծ սերը մերժած չլինենք։ Աստծո մեծ զոհողությունը մեզ համար արյուն թափելը կամավորաբար հանկարծ այսպես անարգած չլինենք, որովհետեւ դա անպատիժ չի։ Եվ այն երկյուղը, որ ես ունեմ Աստծո սերը կորցնելու, ինձ իմաստուն կդարձնի, որպեսզի ամեն պահի նոր պղծության չգնամ հոգու եւ մարմնի։ Հիսուս Քրիստոսի սուրբ ավետարանն ըստ Լուկասի, փառք քեզ, Տեր Աստված մեր, խոսում է ասես Աստված։ Մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս դրանից հետո շրջում էր քաղաքներում եւ գյուղերում, քարոզում էր եւ ավետարանում Աստծո արքայությունը։
Նաև նրա հետ էին 12-ը եւ մի քանի կանայք, որոնք բժշկվել էին չար ոգիներից եւ հիվանդություններից։ Մարիամը, որ կոչվում էր Մագդաղենացի, եւ որից 7 դևեր դուրս եկել։ Հովհաննան, Հերովդեսի վերակացու Քուզայի կինը, եւ Շուշանը, եւ շատ ուրիշներ, որոնք իրենց ունեցվածքից մատակարարում էին նրան։ Այսօրվա թերևս տոնական Սուրբ Հուլիանե եւ Վասիլուհի ուսերի հիշատակով մենք մի տեսակ Քրիստոսի հետևից քայլող, բոլոր կանանցել, բոլոր դուստրին մինչև մեր ժամանակները Քրիստոսի համար իրենց անձը ինչ-որ չափով նեղություն տվող մարդկանց հիշատակնել։ Փորձում ենք վեր հանել ասելով. նայեք, Քրիստոս մեծագույն հեղափոխությունը բերեց։ Արևելքում կանայք հարգի չէին, ինչ որ եղավ Քրիստոսից հետո։ Եվ հստակ Պողոս առաքյալը երբ հայտարարում է, որ այլևս խտրություն չկա Հեթանոսի եւ Հրիայի միջև, Ազնվականի եւ Ստրուկի միջև, Արուի եւ Էքի միջև, ցույց է տալիս հենց այն խոսքը, որը նաեւ այսօր ընթերցեցին, որ ես իրենց հայր կլինեմ, իրենք ինձ դուստրեր եւ որդիներ կլինեն։ Իսկ դա նշանակում է, որ ժառանգության մեջ մաս կունենան։ Եվ այն մարդիկ, ինչով որ նպաստեցին, որպեսզի Քրիստոսի քարոզությունն անեն, Քրիստոս ասաց, հարյուրապատիկը պիտի ստանամ, եթե որևէ մեկը ին եւ ավետարանի քարոզության համար զոհաբերի, ասում է, չէ, եթե թողնի կին, զավակներ, չգիտեմ, հայր, մայր, ագարակներ, ունեցվածքներ, ինչ որ թողնի, ասում է, այստեղ իսկ հարյուրապատիկը պիտի ստանա եւ գումարած հավիտենական կյանք պիտի ժառանգի։ Հետևաբար, ինչպես Քրիստոս է ասում, աղքատներին ամեն ժամ ունեմ։ Քրիստոս ասում է, ես ձեզ հետ չեմ, աղքատներին ունեմ։ Իրենց անելով ինձ է որ պիտի առածնի։ Հետևաբար հատկապես երբ ես նայում եմ, որ մեր եկեղեցում մեծ թիվ են կազմում կանայք, իրենց ունեցվածքի ինչքան որ կարող են, եթե աղքատներին են բաժին հանում, սրանով այո, Քրիստոս պիտի ասի իմ եղբայրներից մեկին արեցիք ինձ արեցիքը, եւ դրանով պիտի վարձ նայել մենք երկնքում ունենա, այնպես ինչպես Քրիստոս ասում է, հոգ տանել, որպեսզի Աստծով հարստանանք եւ երկնքում կանց դիզենք։ Թող Աստված այս սուրբերի, այս գեղեցիկ Աստվածահաճո նահատակությամբ իրենց հավատարմությունը Քրիստոսին ցույց տված հույսերի բարեխոսությամբ մեզ իրոք մի քիչ նմանեցնի մեր հավատքի մեջ իրենց անմնացորդ նվիրման եւ մեզ այո իմաստություն տա տարբերակելու եւ հասկանալ ինչպես կարող ենք պիղծ բաներից հեռու մնալ, զատված լինել եւ այդ սրբության մեջ ամուր լինելով արժանանալ Աստծո զավակ կոչվելու։ Օրհնյալ լինեք Աստծո սուրբ ոգու շնորհներով բաղության գնանք եւ թող մեր Տեր Հիսուս Քրիստոս միշտ ձեզ հետ լինի։